Երևանի Դինամո մարզադահլիճում այս օրերին շինարարական աշխատանքներ են տարվում, որպեսզի համայնքական խաղերին մարզակառույցը ավելի պաշտպան տեսքով դիմավորի սփյուռքահայ հյուրերին։ Սկսել ենք հանդերձարաններից, լողարաններից, վերանորոգվում է լրիվ առաստաղով, իր պատերով։ Մեծ խաղադահլիճը հատակի վերանորոգումն է գնում, շլիֆովկա է արվել և ներկվում է Դինամոյի տանիքի բավականին մեծ տարածք է փոխվել չժանգոտող մետաղով, վերանորոգվում է միջանցքները, երկու տրիբունաներն են հիմնովին վերանորոգվում։ Ինչպես նշեց շին աշխատանքների պատասխանատուն, մարզակառույցի կոսմետիկ վերանորոգումը կավարտվի օգոստոսի 1-ին։ Մայրաքաղաքի ամենահին մարզադահլիճում նախնական տվյալներով պետք է անցկացվեն սեղանի տենիսի մրցումները, բայց խաղերի կազմակերպիչներն ցանկանում են այդտեղ տեղափոխել բասկետբոլի խաղերը, քանի որ այն գտնվում է քաղաքի կենտրոնում եւ ավելի մատչելի է մարզասերների համար։ Գագիկ Եղազարյան, Արամ Մնացականյան, IFE։